Բայց ունեն կարգեր, որ մտնեց ամեն ինչ հող, փոշի, ոտ չկար շնչելու։ Հաղի կնոջը անծանոթ անձինք են հասցրել Շենգավիթ բժշկական կենտրոն, Վայթյունի պահին Անահիտ Ավետիսյանը խանութի խոհանոցային հատվածում է եղել։ Ձայներ լսեցի, դուրս եկա, աղջիկները արդեն հետևում էին, գնացինք միասին կանգնեցինք, հետո Վայթյուն եղավ, տնորենին հետ շպրտեց, հետո շենքը բլվեց, մի կերպ դուրս եկանք հրատակների վրայով, ինչքան կարողացանք, փախանք։ Մանկական հագուստի առևտրի կետում Անահիտն աշխատում է 5 տարի։ Սեպտեմբերի 1-ին ընդառաջ հաճախորդներ շատ կային։ Ըստ նրա մարդկանց շարժը ընդհանրապես կիրակի սովորականից շատ է լինում։ Մի կերպ փախել են կրակի միջով, փորձելով ծխապատ տարածքից հնարավորինս արագ հեռանալ։ Ոտաբոբիկ, կոշիկները մնացել են քարերի տակ։ Սալուտների բանի վրայով վառվել է իր ոտերը, տենց է վառվել, ամբողջ ցեխի մեջ կորած, նոր օգնել են ջուր բանը լցրել, օգնել ուտար մարդիկ։ Դրել են մեքենա, վերել են, ասրել են ստեղ։ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած դեպքից անմիջապես հետո 14 անձ տեղափոխվել է այս բուժկենտրոն։ Գրեթե բոլորը հոսպիտալացվել են կարճ ժամանակով, բուժօգնությունից հետո դուրս գրվել հիվանդանոցից։ 6-ամսական հղի կնոջ վիճակը գնահատվում է բավարար։ Մանկաբարձական խնդիրներ չկան, մի փոքր այրված հատված կար, կինը իր ցանկությամբ և ամուսնու պնդմամբ այսօր դուրս է գրվում և կլինի տեղամասային բժշկի զսպողության տակ, և երկրորդ կինը ծխահարվել էր, թեթև շնչառական խնդիրներ ուներ, ինտենսիվ թերապիայում պահվեց 1-2 ժամ հսկողության տակ, հետո այնուհետև տեղափոխվեց պալատ և այսօր նույնպես դուրս է գրվել բավարար վիճակ։ Անահիտ Ավետիսյանը ցավում է, իրենց աշխատակից Էռնա Գրիգորյանից դեռ տեղեկություն չկա։ Միասին են աշխատում, բայց Պայթյունի պահին միասին չեն եղել։ Մեր հետ չի փախել, Էռնան չկա ուղղակի հիմա։ Մարմնի տարբեր հատվածների այրվածքներով հիվանդանոց է տեղափոխվել Մարտիկ Սարգսյանը։ Երկար տարիներ Սուրմալույում կանացի հագուստի բիզնես ունի։ Կիրակի ընկերներից մեկն էր այցելել խանութ, առևտուրը ավարտել, ցանկացել է դուրս գալ։ Դուռը բացել, ուժգին Պայթյունի ձայնից կրկին փակել է։ Ներսում կինը, որդին, ընկերոջ ընտանիքը։ Փլատակների միջից հազիվ անցք է բացել, դուրս եկել, շտապօգնության մեքենայով տեղափոխվել այրվածքաբանության կենտրոն։ Это цухов, мухов, а мы ничего, давление все гнаться разжать. Пахнет дура, норец узмей, дура базек, норец ты патрицики. А вы того, бан, потолок, сар, полва, мувак, карнавал, цух, мух, бан, мандага. Если один с 12 дран, бан, я оранки, так я, стеганы оранки. Кругом в бар, барумы. Авто с димацин, ты уже авто, так я, негель, пожар, ренгель. Мартик Сарксиани Хосков, парка, с цуам, бог чентаника, перквеле. Лурчу нермяйн, ингеро чентаникит. Սվեր, լսի, առաջից խաբարչկա։ Լուրկա, Մարտիկ Սարգսյանը կնոջ, թեթև վնասված կստացած տիկին Սվետայի հետ խոսեց, հրաչը, նրա կինն ու երեխան լավ են, չեն վնասվել։ Մեր կլինիկա տեղափոխվել է 1 անձ, տղամարդ, 57 թվի ծնված, միջին ծանրության, այրվածքային մակերեսը մոտավորապես 6%, առաջին, երկրորդ, երրորդ աստիճանի խորության այրվածքներով, այսօր արդեն ունենք դրական դինամիկա, հուսով եմ, որ հիվանդի վիճակը մոտ ապագայում թույլ կտա իրեն դուրս գրել հիվանդանոցից։ Մարտիկ Սարգսյանի խոսքով Պայթյուն իրենցից մոտ 20 մետր հեռավորության վրա է եղել, ընտանիքի անդամները տարբեր ուղություններով են փախել գրակից, հետո գտել իրար։ Մայա Խաչատրյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։